Եթե չլինեի պարող, շատ մասնագիտություններ կար, որ կուզենայի դրանցով շարունակել։ Մասնագիտությամբ կինոռեժիսոր եմ, զբաղվել եմ երգեցողությամբ, բայց մանկուց շատ սիրել եմ բռնցքամարտը, երևի կարծեմ, որ կլինեի բռնցքամարտիկ։ Բայց ճակատագրի բերումով գնացի դեպի պարը, որի համար ուրախ եմ։ Իմ առաջի ուսապարկը 87 թվական, 89 թվականին պապս Ֆրանսիայից բերեց, մինչև այսօր ինքը թարմ է մնացել, որովհետև շատ անորակով էր ու շատ լավ էի պահում իրան։ Շատ չարաճճի երեխա եմ եղել, չի ժամանակ շատ չարություններ շատ էի սիրում անել, բնատուր շատ էներգիչն եմ եղել։ Ու այդ էներգիան երբեմն բացասական էր դրսևորվում, անկապարտություն ծեծում էի ընկերներիս, տենց մեկ-երկու նկատողություն, պապս ինձ տարավ բոքսի, տենց ճիշտ է, երեխա էի, ավելի շատ խաղում էի, բայց մի քանի տարի զբաղվեցի բոքսով, իմ բոքսի պատվոգրերը, գրամոտաները, իսկ ես էի, բոքսով էի զբաղվում, բոքսն էլ չօգնեց, որոշեցի մի քիչ ուշուի մեջ ինձ փորձեմ, 2 տարի ուշու եմ զբաղվել, ուշուն էլ շատ եմ սիրում, արևելյան մարզաձևերը, մարտարվեստը շատ եմ սիրում։ Հետո էլի մտա բոքս ու ավելի ակտիվ ու ավելի լուրջ զբաղվեցի մինչև 16 տարեկան։ Նրանից հետո դպրոցը ավարտելուց հետո զբաղվել եմ պարով։ Պարի հետ զուգահեռ նաև ընդունվեցի Երևանի պետական մանկավարժական համալսարան, քանի որ իմ պապան կինոգետ է, ես էլ իր շարունակությունը որպես ընդունվեցի կինոռեժիսորական բաժինը և ավարտեցի, որ շատ սիրում եմ, բայց շարունակեցի պարով։ Համալսարան ավարտելուց հետո գնացի բանակ, որից հետո եկա և նորից պարը շարունակեցի։ Իսկ 2005-ից սկսած արդեն որպես պարուսույց եմ հանդես գալիս։ Ունեմ շնորհալի շատ երեխաներ։ Իսկ 2010-ին անհրաժեշտություն եղավ բացել ասոցիացիա բրեյքդանսի, որի նախագահն եմ հանդիսանում Հայաստանի բրեյքդանսի ասոցիացիայում։ Բանակից հետո պարին զուգահեռ սովորել եմ Երևանի Ռոմանոս Մելեքյանի անվան քոլեջը, դասական բաժնում երգեցողության։ Ձայնս բարիտոն է, ասում եմ, որ վատ չեմ երգում, բայց տենց առանձնապես դրսևորումներ չեղավ երգի ասպարեզում, ավելի շատ պարի մեջ եմ։ Մենք արմատներով մշեցի ենք, ես ստեղ եմ ծնվել, մեծացել։ Շատ սիրում եմ ուսումնասիրել իմ անցյալը, իմ տոհմի հետ կապված, ունեմ ֆիլմեր, ունեմ մասունքներ, ունեմ նկարներ բազմաթիվ և հպարտ եմ դրանով։ Ուսումնասիրել եմ ամբողջ տոհմի պատմությունը։ Սա կոչվում է երգանք, երևի շատերին ծանոթ կլինի, որ ձավար են ավացել, էս էլի շատ հին բուժ է, քամիչ։ Սրանով ժամանակին իմ պապու հայրը ունեցել է խանութ, ի դեպ Ալեքսանյան եմ ես, Ալեքսանն է եղել ինքը, իրանից է ծագում իմ ազգանունը։ Սրանով բանը, իր խանութում բան, շաքար են ջարդել, դարձել եմ պեսոկ։ Ունեմ մոտավորապես 3000 նկար, տարբեր ժամանակահատվածի, ժամանակաշրջանի, նախորդ դարի սկզբերից մինչև 70-ականներն են, ինձ ավելի շատ հետաքրքրում, դրանից հետո գույնավոր նկարներ այդքան շատ չեմ հավաքել։ Իմ խառնվածքով, իմ բնավորությամբ մաքսիմալիստ եմ, եթե անում եմ մի բան, փորձում եմ անել մաքսիմում որակով, այսինքն կամ այնտեղ դրսևորում եմ, կամ ընդհանրապես չեմ փորձում, եթե ինձ տենում եմ, զգում եմ, որ կարամ, ուրեմն անում եմ մինչև վերջ, ամեն ասպարեզում, թե սպորտի, թե արվեստի, ցանկացած տեղ, իմ խառնվածքով այդպիսին եմ։